Erkek dıştan işte. Erkek, erkek bağırsağına kadarı. Հարգելի հետևորդներ, դուք տեսնում եք, որ բնակիչները ճանապարհահատված անցել են, նրանց հիմա ետ են դարձնում, որպեսզի անձնագրերը ցույց տան ստուգեն։ Հարգելի հետևորդներ, դուք տեսնում եք ճանապարհ հատվածը, որը փակվել է ոստիկանների կողմից և խոչընդոտներ են ստեղծվում քաղաքացիների համար, ստիպված են նրանք լինում մի քանի անգամ ցույց տալ իրենց անձնագրերը, հավաստել, որ Կիրանցի բնակիչ են և միայն նոր կարողանան անցնել։ Thank you.